Ահացել է բանաստեղծ Ռազմիկ Դավոյանը, ծնունդով մեծ պարնեցի բանաստեղծը 82 տարեկան էր, նա իր առաջին բանաստեղծությունը տպագրել է 1957 թվականին Լենինականի բանվորթերթում, եղել է գրողների միության վարչության նախագահ, Հայաստանի նախագահի խորհրդական, ավելի քան 30 գրքի հեղինակ է, նրա գործերը տպագրվել են ռուսերեն, չեխերեն, անգլերեն, իմ զգացողությունը կապված է երկրի, ժողովրդի զգացողության հետ, նրանք սպասման մեջ են, ես էլ եմ սպասման մեջ, ասում էր բանաստեղծը.